Իսկ դուք վստահ եք, որ իրենցից ոչ ոք չի գալու։ Հա, հա, հաստատ։ Ու հետո եթե իրեն գա, մենք միանգամից կազատենք սենյակները։ Լավ, բայց սենյակներ չեն, մեկ սենյակ է։ Հա՞։ Վայ, լավ։ Հա՞։ Ընկեր Մարգարյան։ Հա։ Դուք ասացիք, որ քնության ժամանակ կուրսային որոշիչ չեք ունենում։ Հա, դա այդպես է։ Պարոն Մարգարյան, ուստումը հիշում ես, չէ՞, որ Անուշիկա Աննան չի, չխառնես։ Էլ ի՞նչ հարց կա, էլ ի՞նչ խնդիր կա։ Հասած ի՞նչ եք անելու։ Հա՞։ Իսկ հարսանիքից հետո գնալու եք Մարի Արսենանայի տուն, թե Մարի Արսենանին բերելու ես ստեղ։ Երբ որ անալիզների պատասխանները կունենամ, էլ ինձնից ոչ ոք չի կարողանա հայտեր խլել։ Ու ես վստահ կլինեմ։ Բայց դու վստահ ես, որ ես հույսս չեմ կորցնում, Աննա։